Արվեստը ներգրաված է տնտեսական համակարգի մեջ։ Քաղաքականությունն ու կոմերցիան մշտապես ազդում են արվեստի զարգացման վրա։ Կոմերցիոն արվեստ արտահայտությունը երբեմն վիրավորական է արվեստագետների համար։ Շատերը ցանկանում են բարձր արվեստ ստեղծել։ Սակայն արվեստի պատմության հեգնանքով 60-ականներին հենց այդ կոմերցիայից էլ ծնվեց pop art-ը։ Ողջույն, ես Գայանեն եմ եւ այս թողարկմամբ առադառնում եմ pop massայական արվեստին։ Արվեստի այս տեսակը մոդեռն արվեստի անջորն է ճուտիկն է։ Սակայն, ինչպես ցանկացած կենթանի օրգանիզմ, սա եւս ունի իր ծնողը, որն է դադա կամ դադայիզմը։ Դադա։ Pop art-ը ծնվում է այն ժամանակ, երբ abstract արվեստը գտնվում էր իր բարձունքում եւ նորահայտ ու շահավետ աղանդի նման գրավում էր շատերի սրտերը։ Թվում էր, թե առաջվա անզեն աչքով տեսանելի իրերը այլևս անտեսանելի էին բոլորի համար։ Եվ ոչ ոք չէր նկատում դրանք, մինչև pop artistական դյուտը։ Մինչև իր հայտնի տերմինի ձեռքբերումը, այն շրջանառվել է նաև որպես neorealism, neodadaism կամ ուղղակի ամենօրյա պատկերացումների արվեստ։ Առաջին անգամ pop art տերմինը գործածության մեջ է դրվում 1956 թվականին Guggenheim-ի թանգարանի պահապան եւ արվեստի քննադատ Lawrence Elway-ի կողմից։ Սակայն հենց pop bar-ը հայտնվում է արվեստում 1947 թվականին Իտալիայից Շվեցարիա գաղթած Պաուլո Պաուլիցի ինչ էր անունը Էդուարդո Պաուլացի ես եղել եմ հարուստի խաղալիքը կոլաժում Չնայած որ Պաուլացին այս կոլաժը ստեղծում է Փարիզում դադայիստ Մաքս Էրնեստի կոլաժների ցուցահանդեսը տեսնելուց հետո, այնուամենայնիվ այս ստեղծագործությունը կանխագուշակում է նոր ուղղության սկիզբը եւ պարունակում է մի շարք տարեր, որոնք հատուկ են միայն pop massայական արվեստին։ Ինտիմ խոստովանություններ ամսագրի հերոսուհին 50-ականների համար շատ տիպիկ կերպար է, ով ապրում է այն մշակույթում, որտեղ մոդայիկ է դարձել mass media-ն եւ ակումբներում պատահական ծանոթություններով ինտիմ հարաբերություններ ունենալը։ Ատրճանակը գրակում է կերպարին ճշգրիտ պատմություններ ամսագրից, որից դուրս է գալիս pop bar-ը։ Գուցե հեղինակը ցանկանում էր ասել, որ ժողովուրդը այնուամենայնիվ քարկոծում էր հարուստ տղամարդկանց խաղալիք կանանց, կամ ուզում էր ասել, որ հենց սիրուհու կարգավիճակով ապրող կանայք շատ պոպուլյար էին։ Ատրճանակով ձեռքի տակ դուրս գրված են ինտիմ խոստովանություններ ամսագրի հոդվածների վերնագրերը։ Նախքին սիրուհին, ես խոստովանում եմ, Փողոցային կինը, Մեղքի դուստրը, Պաուլացիի կոլաժում այս ամենը վերագրվում է կարմրազգեստ կնոջը, ում ոտքերի մոտ գտնվող բալի պատկերը գուցե ակնարկում է կնոջ փարթամ բարեմասնությունները։ Ներքևում կարելի է տեսնել նաև զինվորական ուղաթիռ եւ Coca-Cola, որոնց շնորհիվ կոլաժն ամբողջանում է իր միսիան կատարելու մեջ։ Ինչպես արվեստը, այնպես էլ հասարակությունն ու անհատը տրանսֆորմացվում են կախված տնտեսական եւ քաղաքական պայմաններից։ Այստեղ կա pop art-ի ամենասիրելի ատրիբուտը՝ Coca-Cola-ն, նորագույն տեխնոլոգիաների հանդեպ համակրանքը, զինվորական ուղաթիռը։ Հայտնի մարդկանց պատկերի օգտագործումը այլ հարթության մեջ, եւ որ ամենակարևորն է հենց pop արտահայտությունը։ Կարող ենք ասել, որ Էդուարդո Պաուլացին այս ստեղծագործությամբ դառնում է pop art-ի նախահայրը։ Սակայն մի շարք ուսումնասիրողներ pop art-ի նախահայր համարում էին Ֆրանսիս Բեկոնին, ով 1940-ից 50-ական թվականներին սկսում է իր արվեստում օգտագործել լուսանկարչությունը։ Pop artistական առաջին ցուցահանդեսը տեղի է ունենում 1956 թվականին Լոնդոնում, որը կրում էր This is Tomorrow խորագիրը։ Սա է վաղը։ Թվում է, թե ֆուտուրիստիկ կոնտեքստ է իրենից ենթադրում այս անվանումը, բայց ոչ։ Իրենք ասում էին «սա է վաղը», այսինքն սա է պահը ապրելու, ապագան հենց այսօր է, հիմա։ Ուստի նրանք պատկերում էին իրական առարկայական աշխարհը եւ մարդու հասկացությունը հասու երևույթներ։ Այս տեսանկյունից pop art-ը կարելի է համարել կոմունիկատիվ միջոց, փողոցի եւ ամբողի արվեստ։ Լոնդոնի ցուցահանդեսին մասնակցում էին Roy Lichtenstein-ը, Jasper Johns-ը, Robert Rauschenberg-ը, Peter Blake-ը եւ ուրիշներ, իսկ ցուցահանդեսի պատվավոր հյուրը ռոբոտ էր, ով արդեն հասցրել էր հայտնի դառնալ արգելված մոլորակը ֆիլմից։
Առաջին этапում անգլիական pop-art-ը կապված էր նորագույն տեխնոլոգիաների հետ, սակայն իր հաջորդ դրսևորումներում այն սկսում է որթեգրել ավելի շատ աբստրակտ ուղղվածություն, իսկ մասնավորապես երկրաչափական աբստրակցիա։ Հենց այստեղ էլ կայանում է ամերիկյան եւ անգլիական pop-art-ի ամենացայտուն տարբերությունը։ Մինչև անգլիական pop-art-ը թեքվում էր դեպի աբստրակցիան, նույն ժամանակ ամերիկյան pop-art-ը ստացվում է իբրև ինքնաբուխ բողոք ընդդեմ աբստրակտ էքսպրեսիոնիստական լճացման։ Pop artist-ների կարծիքով ցանկացած իր կարող էր դառնալ արվեստի նմուշ, եթե դրանք դիտարկվեին որոշակի հարթության կամ կոմպոզիցիայի մեջ, ապա կկորցնեին իրենց առօրյա նշանակությունը եւ ձեռք կբերային նոր իմաստ կամ առաքելություն։ Ակնհայտ է, որ pop art-ը ձգտում է շրջվել դեպի իրական կյանքը, որից այդքան հեռացել էր արվեստը աբստրակցիոնիզմի եւ աբստրակտ էքսպրեսիոնիզմի ի հայտ գալով։ Աբստրակտ արվեստը միտված էր պատկերելու մարդու ներքին եւ զգայական աշխարհը անկախ արտաքին գործոններից, իսկ pop art-ը ի հակադրումն դրա միտված էր պատկերել մարդուն շրջապատող առարկայական աշխարհը եւ շեշտել, թե ինչպես է այն ազդում մարդու ձևավորման վրա։ Pop artist-ները պատկերում էին իրականության մեջ գտնվող իրեր, որոնք իրենց գնով եւ կարգավիճակով հասանելի էին բոլորին։ Դե ես ցած կնեմի ժամը pop artist-ին խոսում լեգոնդի անունը չնտեմ։ Էնդի Վորհոլի pop artist-ական փիլիսոփայությունը լրիվ ունիկալ աշխարհ է։ Ինքը միտված էր կենտրոնանալ փաստերի վրա, բայց չփոխանցել բովանդակությունը։ Ընտրելով իր արտ օբյեկտը, Էնդին գնահատում էր դրա ֆունկցիայի եւ բովանդակության անփոփոխ լինելն ու հասանելիությունը։ Coca-Cola-ի շիշը նրա համար թանկ էր, որովհետեւ դրանից կարող էին խմել թե հարուստները եւ թե աղքատները։ Իսկ հարուստը ավելի թանկ գնով չէր կարող գնել ավելի համեղ կոլա։ Սա է ամբողջ իմաստը։ Վորհոլի պոպիզմը կոնկրետ միտված է լրացնել մակերեսը դետալներով, բայց չկենտրոնանալ իմաստի վրա։ Հավաքել puzzle, չհետաքրքրվելով բաղադրիչներով եւ արդյունքով, կարեւորելով գործողության ընթացքը։ Դրամաբանությամբ էլ երևի ստեղծում է Sony-ի դա տրախ ֆիլմերը։ Էնդի Վորհոլի Էլվիսն ու Մոնրոն նույնքան հայտնի են, որքան որ ռոքնռոլի աստղ Էլվիս Պրեսլին եւ ամերիկյան կինո աստղ Մերլին Մոնրոն։ Էնդի Վորհոլի Էլվիսն ու Մերլին Մոնրոն նույնքան հայտնի են, որքան որ ռոքնռոլի աստղ Էնդի Վորհոլի Էլվիսն ու Մերլին Մոնրոն նույնքան հայտնի են։ Էնդի Վորհոլի Մերլին ու Էնդի Վորհոլի Էլվիս Պրեսլին Էնդի Վորհոլի Էլվիս Պրեսլին Էնդի Վորհոլի Էլվիսն ու Մոնրոն Էնդի Վորհոլի Էլվիսն ու Մոնրոն նույնքան հայտնի են, որքան որ ռոքն Նույնքան հայտնի են, որքան որ ռոքն Որքան որ ռոքնռոլի Էնդի Վորհոլի Էլվիսն ու Մոնրոն նույնքան հայտնի են, որքան որ ռոքնռոլի աստղ Էլվիս Պրեսլին եւ ամերիկյան կինո աստղ Մերլին Մոնրոն, որը ոչ թե պատկերում էր այդ երկու անհատակություններին իր ինքնատիպ ոճով, այլ պատկերում էր երկու սիմվոլների, որոնք նույնքան առարկայական էին եւ արտահայտում էին ժամանակի շունչը, որքան որ համբուրգերն ու կոկակոլան։ Էնդի Վորհոլի պատմելով աբստրակտ էքսպրեսիոնիզմը 60-ականներին վերածվել էր ինստիտուցիոնալ համակարգի։ Դե, ուզում եմ ասի, որ սպառել էր իրեն։ Իսկ շուրջ բոլորը ժամանակակից ընտիր երևույթներն էին՝ Coca-Cola, համբուրգեր, սառնարան, պահածոյացված ուտելիք եւ այլն։ Աբստրակտ էքսպրեսիոնիստները post-abstract էքսպրեսիոնիստական հակումները համարում էին հոմոսեքսուալ։ Իսկ իրենց խմբի նկարիչները վառում հավաքվող տակարյուն տղամարդիկ էին, ովքեր ամեն վարքյան կարող էին մյուսի ատամները փորը լցնել եւ դրանով տղամարդ երևալ։ Այս ամենը ավանդույթի մաս էր, անբաժան իրենց արվեստի պայթող եւ կրակոտ տառապանքներից։ Սա պատմում է Էնդի Վորհոլը, ով վերջում հավելում է, որ Ջեքսոն Պոլոկին հաստում էր։ Ինքը հենց այդպես էլ պիտի մահանար ավտովթարից։ Սա պատմում է մի մարդ, ում եսը թաքնված էր սպիտակ կեղծամի եւ մեծ ակնոցի տակ, որոնց շնորհիվ նա կարողանում էր նույնիսկ խաղալ լրատվամիջոցների հետ եւ կարողանում էր հայտնվել միևնույն ժամանակ տարբեր վայրերում։ Այնտեղ ուղարկելով իրեն խիստ նմանեցրած եւ իր ատրիբուտները գրող անձանց։ Որքան է ճշմարտությունը, որքան է ոչ, դժվար է պարզել, սակայն մի բան հստակ է, որ այս երկու խմբավորումների մեջ կար խորը եւ փոխադարձ ատելություն։